Բողջուն բոլորին, ես Լիլիթն եմ եւ այսօր խոսելու եմ PR-ի դերի կարեւորության օգտագործվող գործիքների եւ տեխնոլոգիաների մասին Պետական կառավարման համակարգում։ Դե այս սկսեցինք։ Պետությունը հանձնում է Starb-ը Մարմինների ու կառույցների իրականացնումը կարճաժամկետ եւ երկարաժամկետ ծրագրեր, որոնք անմիջականորեն կապված են ամբողջ հասարակության կամ տվյալ հասարակության այս կամ այն խմբի շահերի, կարիքների, պահանջմունքների հետ։ Օ յուրաքանչյուր քաղաքացի ունի այդ գործնæույթունից տեղեկատվություն ստանալու իրավունք։ Եվ այս դեպքում, որբիսի հասարակությունը ինչ որ ոճտ անցանումներ ճունենա տվյալ պետական կառույցի առ հասարակ պետական կառավարման համակարգի հանդեպ եւ ինչ որ ընդվզումներիցս հուսափելու համար այստեղ առաջ է գալիս հենց հասարակության հետ փող համագործակցության, հա, ու դրական հարաբերությունների ստեղծման կարիք Պետանացի մասնագետները այսpիսի միմիթ կեն արտահնել տարիներ առաջ, որ կառավարական համակարգը ոչ միայն պետք է արդյունավետ աշխատի, այլև բոլոր քաղաքացիները պետք է համոզված լինեն, որ այն արդյունավետ է աշխատում։ Փիարի նպատակները՝ pedakan կառավարման համակարգում քաղաքացիների կողմից աջակցություն, վստահության ձեռքբերում, աշխատանքի թափանցիկություն, ապահովում, հավասարակայնություն։ Այսինքն՝ յուրաքանչյուր աշխատող, որը որ կատարում է տվյալ պետական ինստիտուտը պարտավոր է, հա, որ իրազեկի իր քաղաքացուն։ իր Այս որոշումը գործ, գործողություն պետք է հրապարակվի, որովհետև հաջորդիվ մենք կխոսենք, որովհետև ցանկացած քաղաքացի ունի տեղեկացում ստանալու իրավունք։ Պետական կառույցի կարգավորի դրական իմիջի ընկալում։ Տեսեք, եթե պետական կառույցի կարգավորը դրական իմիջ չունենա, հասարակության կոգմից դրական չնկալվի կարելի է ասել որ вороժ çapով ենթագիտակցաբար քաղաքացիների խմբավորումները այդ կարույցի հանդեպ եւս հավատով չնընծվի սովորաբար հենց այդպես էլ լինում է եւ վերջինը պետական ծառայությունների ծրագրերի խթանում եւ իրականացում այսինքն յուրաքանչյուր պետական և, Մարմին հա ինստիտուտ, ի՞նչ ծառայությունները, ու ցուգրերը ցանկանում է, հա, քնննել հասարակության մեջ, ու ցույց տալ, որ նա դրան կիրականացնում է։ Եկեք խոսենք մասնավորի ու պետական կառույցների, հա, այդ համագործակի տարբերության մասին, քանի որ սա շատ առանձին նշանակություն ունի տվյալ թեմայում։ Ուրեմն արդյունքը Ինչ վերաբերվում է մասնավորին, այստեղ շահույթի արկայությունը կամ բացակայությունն է։ Եվ որքան էլ մենք ասենք, որ հանրային կապերը դա շահույթ չհետապնդում, իսկ մարքեթինգը հետապնդում է, միևնույնն է, եթե հանրային կապերը, PR-ը տվյալ ընկերությունում մասնավոր լավ է ըն, ընդանում, մենք ստեղծում ենք երկարատև հարաբերություններ մեր հաճախորդների հետ եւ արդյունքում ունենում ենք շահույթ իսկ արդեն պետական համակարգում քաղաքացիների կողմից աջակցությունն է կամ դրա բացակայությունը այսինքն քաղաքացիները կամ մեզ հավատում են, վստ아ում են կամ ուղակի չեն հավատում, չեն վստահում եւ հետեւաբար չեն աջակցում զլմների հետ կապը եւս տարբերություններ ունի եթե մասնավորի դեպքում մենք վճարում ենք տվյալ լրացվամիջոցներին, որը իմեր մասին խոսեն, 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 պետական կառավարման համակարգում դա չկա։ Ուսրումների հետ կապում, ապարտավոր է ողակի պետական ինստիտուտը պահպանել հավասարություն բոլորի լրացվամիջոցների հանդեպ եւ տրամադրել այն տեղակատվությունը, որը հասարակությունը ցանկանում է, այսինքն այստեղ կա հասարակության շահ, հա, այսպես ասած, կոճվացը որովհետեւ եթե որևէ خطرականություն դրվի, հա, այս դրատավ միջոցի ինչ տեղակացությունը հա դրվի, բայց միուսին ոչ, այստեղ արդեն սա օրենքով է, այսպես ասած կարգավորվում։ Ինչ վերաբերում է բյուջեին, արդեն նշեցի, որ այնտեղ վճարվում է, իսկ այս դեպքում տարածելիս տեղակացությունը չի վճարվում։ Եկեք խոսենք մի փոքր գխավոր, հա, այդպես տարբերության մասին, որ մասնավոր ընկերություններում կոռուպցիան, կոռուպցիան հիմնականում չի ազդում հաճախորդների այսքան ծառայությունից օգտվելու վրա։ Իսկ պետական համակարգում կարող է լինել կոռուպցիոն ռիսկի մտահոգություն քաղաքացիների կողմից։ Ինչ տվում է շատերս գիշենք, երբ քաղաքապետանոм ապարկեվա վճարներ էին դրամադրվում, սակայն չի խոսվում թե ով որքան ապարկեվա վճար է ստացել։ Եվ հասարակության միջտար զանգված, հա, այսպես ասած, իր բողոքը ներկայացրեց, որ ինչու դուք դա թափանցիկ մեջ չեք ներկայացնում։ Այսինքն՝ գուցե դուք ավելին շատ եք տվել ապարքեվա վճարներ, քան մենք լսում ենք կողքից, հա, այսպես ասած, որովհետև դե հերապարակում չկար դրա վերաբերյալ։ Ու դա էստեղ հենց այդ կոռուպցիոն ռիսկի մասին է խոսվում, որ մասնավորի դեպքում դու կամ վճարում ես, հա, ստանում ես ծառայություն, կամ չես վճարում, չես ստանում ծառայություն, այսինքն ուրիշ արդեն մեդալի մյուս կողմն է, հա, որ դու կարող ես վճարել ու անկարծ քո վճարածի դիմաց որևէ ծառայություն չստանաս կամ թերի ստանաս։ Սա հարցի մյուս կողմն է։ Եվ նաև պետք է նշեմ, որ ներքին ներքին PR-ը, քանի որ իևս կարևոր է, թե՞ մասնավորի թե պետականի դեպքում, հայաստանի մասշտաբով, եթե դիտարկենք, ներքին PR-ը այդքան տարածված չէ պետական կառույցներում, այսինքն այդ մշակույթը դեռ զարգավորված չէ, իսկ մասնավորերում հատկապես մեծ ընկերություններում շատ լավ աշխատում է ներքին PR-ը կոչվացը։ Անցնենք առաջ։ ՀՀ Գործադիր մարմնի հասարակության հետ կապերի ճտարապաժանման լիազորությունները սահմանվում են Հայաստանի Հանրապետության օրենքներով։ Հայաստանում պետական կառավարման մարմինների PR վարչության գործունեությունը կանոնակարգվում է նորմատիվ փաստաթղթով, որը 2024 թվականի մայիսի 6-ին է ընդունվել։ Ա, գործադիր իշխանության հասարակության հետ կապերի բաժանմունքների տիպային կանոնադրության, գործադիր իշխանության մարմնի ղեկավարի մամուլի քարտուղարի գործունեությունների մասին կառավարության որոշում է սա։ Այսինքն ընտանոր դրույթների հետ զուգահեռ այս որոշումը որոշումը կազմանվում են իշխանության գործարին մարմինների հասարակության հետ կապերի ղերտեշությունների հիմնական քննիններն ու գործարությունները, ինչպես նաև Գործադիչ խonցան մարմնի ղեկավարի մամուլի քարտուղարի պարտականություններն ու լիազորությունները նշված է որ պետք է անել հանրային կարգի քի ուսումնասիրում, ՀՄՆ-երի հետ աշխատանք, պահպանելով հավասար կանոններ, բնականաբար հասարակության շերտերի դրամադրում իրենց վերաբերվող եւ ուզող, բոլոր որոշումների մասին օրենքով ս համանված կարգով հասարակության տեղակացվում է քաղաքացիների դիմումների, բողոքերի, առաջարկությունների քննարկման արդյունքների մասին։ Հաջորդը խոսենք հասարակության հետ կապերի 3 մոդելներից, որը եւս այստեղ շատ կարևոր է՝ իշխան եւ յենթակայության մոդել։ Իշխան եւ յենթակայության մոդելը յենթադրում է, որ սաիդեպ Շատ տիպիկ է totalitar կառավարման համակարգ ունեցող պետություններում։ Այս տեղ պետության եւ հասարակության հարաբերությունները կարծվում են որպես իշխան եւ ենթակայության սկզբունքով։ Որպես հասարակություն՝ տվյալ դեպքում ծառայում են, են ենթակաները, որոնք ունեն ընդհանրապես մեկ իրավունք՝ լոյալ լինել իշխող ռեժիմին։ Այսինքն նրանց կողմից կարգիքը եւ այլն եւ այլն չի դեր քննում պետությանը, եթե կոպիտ ասենք։ Հասարակության անդամների կողմից նախաձեռնված գործողությունները նաեւ դիտվում են որպես ոտնդրկություն պետության շահերին։ Եվ հասարակության հետ կապերի վերահիշալ մոդելը, որտեղ քաղաքական հարաբերությունները կառուցվում են իշխան եւ ենթակայության հիմքի վրա, գործնականում չեն կարող զերծ մնալ քաղաքական խառուստությունից։ Այս տեսի մոդելի դրսևորման վար օրինակը ԽՍՀՄ-ը Հաջորդ անցումային մոդելն է։ Ներկայ առկայության մեջ պետության եւ հասարակության հարաբերությունները ձևավորվում են, այսպես ասած, առաջադրվում են որպես կառավարողների եւ կառավարվողների։ Այսպիսի պայմաններում PR-ը կրում է որակապես այլ բնույթ։ Դա առաջին հերթին պայմանավորված է նրանով, որ պետությանը, պետությունը հանդես է գալիս որպես կառույց, որի գլխավոր նպատակը ոչ թե իշխելն է, այլ կառավարելը։ Սոցիալական, տնտեսական եւ հարաբերությունների կառխավորումն ու վերահսկումը։ Այդ պատճառով էլ պետության եւ հասարակության միջեւ հաղորդակցության ռազմավարությունը հիմնվում է սկզբունքորեն նոր հասկացության՝ փոխազդեցության վրա։ Անցումային փուլում պետության եւ հասարակության հարաբերություններն արտահայտում է հասումփիարը։ Այսինքն, երբ նպատակային հասարակության հետազոտման դիտահետազոտական մեթոդների կիրառում է տեղի ունենում եւ հետադարձ կապի ապահովում։ Հաջորդը կառավարչական մոդելն է։ Այս մոդելի դեպքում հասարակությունը փոխազդում է պետությանը, որպես ծառայություն ստացող հաճախորդ կամ հաճախորդների խումբ, որտեղ հասարակության հետ կապերը կառուցվում են փոխհամաձայնությամբ, տեղեկատվական փոխազդեցությամբ։ Այս մոդելի էությունը պետության եւ քաղաքացական հասարակության միջեվ համագործակցային երկօխոսության ստեղծումն է, որտեղ դոմինանտ են դառնում վերչինի շահերը։ Այս մոդելը կարելի ասել, որ ամենաօպտիմալն է իրավական ժողովրդական պետության եւ զարգացող քաղաքացիական հասարակության փոխազդեցության պայմաններում։ Եվ ակնհայտ է, որ գաղխված պետության եւ հասարակության միջև հարաբերությունների կարցման ղորцоղ մոդելից պետությունը կիրառում է հասարակության այդ կապերը եւ հաղորդակցության լայն զինանոցի այս կամային ղորտիկները։ Խոսենք PR ղորտիկների մասին։ Պետք է ասեմ, որ պետական կառավարման համակարգում օգտագործվում են դեթե բոլոր նույն ցորտիկները, ինչ որ մասնավորումը օգտագործում, ինչ որ փոփոխություններով կամ ինչ որ այլ ձևով, հա։ ԶԼՄ-ների եւս օգտագործման ռադիոհեռուստացություն, տպագիր, մամուլ, արցանց մեդիա։ Մի դեպք պետք է ասեմ, որ զԼՄ-ների հետ հարաբերությունները պետական կառավարման, հա, համակարգում ինքը մեկ այլ, այսպես ասած, մեկ այլ ներածություն ունի։ Սոցիալական ցանցերն է, իդեպ ես էսպիսի ուսումնասիրություն եմ կատարել, որ օրինակ միջազգային փորձը ցույց է տալիս, որ այլ երկրներում Twitter-ը ավելի շատ է օգտագործվում թվալ, հա, համակարգում, քան Facebook-ը, ՊՀՀ Հայաստանում, պետական կառավարման համակարգի եсպես ռեկավարների կողմից հա լայնորեն օգտագործվում է Facebook-ը հատկապես Facebook-յան լայվ տարբերակը։ Եվ նաև այլ գործիքներ, որոնք իրարվում են, դա գարտիք ձևավորողներն են, հատուկ ինչ որ հոլովակների պատրաստումներն են, այսինքն հոլովակների միջոցով որևէ տեխնոլոգիայի օգտագործումն է կամ սոցիալական նախագծերը ինքը կարող են շատ լավ գործիքներ լինել, հա, նպատակին հասնելու համար։ Եվ ահա խոսենք PR տեխնոլոգիաների Կիրարումից պետական կառավարման համակարգում, պետք է նշան, որ որոպես այդ մասին առանձին տեխնոլոգիաներ հատուկ գույություն չունեն, այսինքն կիրառվում են ելի նույն տեխնոլոգիաները, սակայն այս ոլորտում, այս համակարգում։ Եվ դա իլ է շատ կախված պետության, հա, զարգացող պետությունը, զարգացածը եւ այլ, մի խոսքով ամեն ինչ կապ ունի, հա, պետական կառավարման համակարգում, թե ինչպեսի մինչպես PR արշավներ կամ PR գործիքներ կօգտագործվեն։ Ուղակի շփումներ։ Երբ պետական կառավարման ինստիտուտների ղեկավարները անձամբ են հետաքրքրվում քաղաքացիների խնդիրներով, սա ըը վերջեր շատ լայնորեն քիրառություն է ունեցել, եւ ես ըը ուսումնասիրել եմ արտակարգ իրավիճակի համատեքստում, առաջինը կոնտակտային հերախոսը կապն է։ Երբ հերախոսի միջոցով ըը տվյալ դեպքի կարևորը կամ կարող են որոշ դեպքերում լինել, որ մամուլի թեկուս պատասխանատուն կապվում է այն քաղաքացու հետ, ով խնդիր ունի։ Տվյալ դեպքում Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կապվում էր այն քաղաքացիների հետ, ովքեր որոշակի բարդքեր ունեն, եւ փորձում էր տեղականալ ու ցույց տալ, որ ինքը մտահոգված է ցանկացած քաղաքացու խնդրով եւ անհատապես է մոտենում տվյալ քաղաքացիների։ Այցելություն բնակարաններ։ Սա եւս շատ ակտուալ է եւ քաղաքապետի կողմից էլ է սակիրառվել, վարչապետի կողմից էլ է կիրառվել, երբ օրինակ այցելում են թոշակառուներին՝ տեսնելու թե նրանք ինչպես են ապրում, արդյոք նրանց բավարարում է իրենց ստացած թոշակը եւ այլն։ Այցելություն աշխատավայրեր կամ կարող է լինել հատուկ, հա, ինչ-որ առանձնացված այցելեր, այսինքն օրինակ ծերանոցներ, մանկատներ, բանակ, հենց զորամասեր, օ այսա կիրառվել է եւ պաշտպանության նախ, նախարարի կոմիտեից եւ քաղաքապետի եւ արտվերջերես առողջապահության նախարարի կոմիտե եւ այցելում են հիվանդանոց մյուսի դեպքում հзորամաս եւ համանցացի միջոցով քաղաքացիների հետ անհատական շփում։ Սա ի դեպ ուսումնասիրության արդյունքում հասկացాం որ ոչ միչեւ վերջինը Վարչապետի գողմից օգտագործումից առաջ դա չի օգտագործվել ուղղակի ուշադրություն դարձնել որ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսպեսի հրապարակում է կատալ գրառում է կատալ Facebook-յան իր էջում որ երկու շաբաթի օրը օկտատերերի նշված հարցերին նա կպատասխանի սակայն այն հարցերին որոնք ունենան ավելի շատ լայքեր սա եւս շատ հետաքրքիր տեխնոլոգիայի կիրառում է storytelling պատմություն պատմել սա ոչ միայն պետական կառավարման համակարգում է օգտագործվում այլ նաև շատ լայն իրարություն ունի մասնավորում երբ ընտրվում է մի հերոս եւ այդ հերոսի միջոցով փորձում է մարդկանց մեջ որևէ կարգի դեպavorել կամ փոխել կամ հաստատել նկամ մերժել է, ասած։ Ու գովազդներում երբեւս շատ-շատ է շատ օգտագործվում, այսինքն եւ օգտագործում են մարքեթինգի, որպես մար, մարքեթինգի գործիք, եւ տեխնոլոգիա, եւ որպես PR-ի տեխնոլոգիա։ Ամ վերջինս առողջապահության նախարարությունը մի espécie արշավ էր արել, որ կորոնավիրուսով հիվանդացած հիվանդության են եւ հիվանդության ստեղ հիվանդությունն ախտարած մարդիկ պատվում են իենց ապակինման, այսպես ասած, պատմությունը։ Եվ ես շատ լավ storytelling-ի օրինակ էր հաջորդը Armenii, հա, օրինակներ, որ ստեղծվել էր մի կերպար, animation հոլովակի միջոցով։ Այն փաստում է, թե ինչպես պետք է խուսափել, հա, վիրուսից, վարակումից, ինչպես պետք է լվանել ձեռքերը, պահպանել հիգենան, շփվել մարդկանց հետ, այսքան հեր հերրավորությունը պահպանելով եւ վերջում այսպիսի մեսիջեր ուղարկվում, որ եղեք armeni pes։ Այսքան ça եւս շատ love storytelling-ի օրինակ է։ Իրազակումը որպես PR տեխնոլոգիա ըստ մշտապես օգտագործվում է եւ ամենալեթես լայն տարածում ունի այ այստեղ օրինակ եմ բերել Երևանի քաղաքապետարանից այ օրինակ եմ բերել ճանապարհային ոստիկանությունից ու էլի առողջապահության նախարարությունն էլ կառավարությունն էլ եւ մի խոսքով բոլորը սա օգտագործում են նա հատկապես այս արտակարգ իրավիճակների արտակարգ իրավիճակի դրության ժամանակ մի եւս օգտագործվել է որովհետեւ հասարակությանը իյայ զեկել այս ամ այս կամ այն իրոգության ժամանակ գործողություններ եւ այլն մրցույթները որպես PR տեխնոլոգիա սա եւս ինչen virtuals կիրառություն ճուն էր ու առաջինը մեր իրականության մեջ օգտագործեց ՀՀ կրթության գիտության, աշակույթի եւ սպորտի նախարարությունը ով որը կազմակերպել էր մնատնա թեմայով տեսանյութների մրցույթ դիպրոցիաների շրջանո <N> նրանք պետք է ցույց տան իրենց առորիան, թե իրենք ինչ են անում այս կարանտինային հայ իրականության եւ առորիայի ժամանակ։ Մմ պատրաստել են տարբեր-տարբեր տեսանյութներ, տարբեր, ինչ-որ մեկը օգնում է իր մայր մայրիկին եւ այլն եւ այլն։ Եվ, եվ, եվ սրան մեսիջը այն էր, որ և, Երեխաների միջոցով մարդկանց այսպես ասած համոզում էին, համոզում էին նախարարությունը, որ վերջապես մնացեք տանը։ Բայց դա անում էին հենց դիպրոցական երեխաները մրցույթին մասնակցելով։ Դե արդյունքում 5-6 հaftol եւ գավ եւ այլն։ Այսքանն է ձեզ համար պատրաստել հուսամ օկտակարիա գավիմ նյութը շնորհակալ եմ անչափ ինձ լսելու, դիտելու համար։ Շտեշութի։